Պարոն նախարար, ողջունում եմ ձեզ Հայաստանում։ Մեր երկու ժողովուրդների դարավոր բարեկամական կապերը նշանակություն ունեցել մեր երկու երկրների եւ ժողովուրդների եւ պետությունների հարաբերության վրա։ Եվ այդտեղ կարևորագույն բաղադրիչ ինչ մշակութային եղել է։ Մշակութային ընդհանրություններ, առանձնահատկությունները, մեր դավանած քաղաքակրթական արժեքները, որոնք էլի հիմնված են մշակույթի վրա։ Այդ ամենի չիրազդեցությունն է ունեցել նաեւ քաղաքական մեր համագործակցության վրա, որոնք հիմնված են փոխվստահության իրար հետ համագործակցելու և միասին իհարկե տարբեր ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Համոզված եմ, որ այս այցելությունն էլ կնպաստի մեր հարաբերությունների զարգացմանը միանշանակ և իհարկե առանձնահատուկ նոր գաղափարներ լից կտա մշակութային մեր համագործակցության բնագավառում։ Signor Presidente, la ringrazio per avermi ricevuto, per avermi fatto l'onore di ricevermi con così breve preavviso. L'Italia è una nazione amica dell'Armenia e ci uniscono delle radici storiche comuni e dei rapporti millenari. Come primo rappresentante del nuovo governo Meloni in Armenia sono qui per insieme costruire un rafforzamento dei rapporti bilaterali. La cultura e le tante basi che ci uniscono può essere lo strumento per costruire rapporti sempre più stretti. Già ieri con il Ministro della Cultura e con il Primo Ministro abbiamo dialogato su ipotesi concrete di collaborazione nel campo della formazione dei manager della cultura, dell'archeologia e del restauro.